16 տարեկան, ծնվել եմ Երևանում, այժմ սովորում եմ ավագ դպրոցում։ Արտաքին առանձնահատկություններից են հասակս, ինչպես նաև այն, որ ես գրեթե միշտ շփտում եմ։ Ինքս ինձ բնորոշելով կասեմ, որ այդքան էլ երազկոտ մարդ չեմ։ Փոքր հասակում հաճախել եմ Փարի և ավարտել եմ երաժշտական դպրոցի դաշնամուրային ֆակուլտետը։ Շատ եմ սիրում զբաղվել սպորտով։ Նախընտրելի սպորտս լողն է։ Մայրս միշտ պատմում է, որ փոքր հասակում երբ անհետանում էին, միանգամից փնտրում էին այնպիսի վայրերում, որտեղ ջուր էր լինում։ Շատ եմ սիրում ակտիվ հանգիստ, ձեռք բերել նոր ընկերներ, ուսումնասիրել նոր մշակույթներ և լեզուներ։ Ցանկանում եմ դառնալ հաշվապահ և կրթությունը շարունակել Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանում։